Բարև ձեզ Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի հարգելի անդամներ, արդեն բավականին երկար ժամանակ գործում է հանձնաժողովը եւ պիտի անկեղծ ասեմ, որ ես այն մարդկանցից եմ, ով չի կարծում, թե սահմանադրությունները երկրի պետք է հաճախակի փոփոխությունների ենթարկվեն, բայց պիտի նաև ասեմ, որ հատկապես այս շրջանում եկել եմ այն համոզման, որ մեզ ոչ միայն պետք է իրականացնել սահմանադրական փոփոխություններ, այլ մեզ հարկավոր է դե յուրե նոր սահմանադրություն ընդունել։ Սովորաբար սահմանադրության փոփոխությունները կամ բարեփոխումները արվում են քաղաքական նպատակահարմարություններով, ամենայն դեպս մենք այդպիսի փորձ ունենք եւ այդ քաղաքական նպատակահարմարությունների մեջ շատ մեծ դեր է կատարում կոնկրետ տեքստերը, կառուցակարգերը, կոնկրետ անձի, անձանց շրջանակի համապատասխանեցնելը Եվ այս առումով ես կարծում եմ, որ գուցե այս ընկալումն է, որ մեզ բերել է որոշակի խնդիրների, բայց հիմա ես եկել եմ այն համոզման, որ ոչ թե քաղաքական անհրաժեշտություն կա նոր սահմանադրություն փոխելու, այլ կա պետական անհրաժեշտություն նոր սահմանադրություն ընդունելու Մի քանի օր առաջ ես այլ համատեքստում անդրադարձել եմ այդ խնդրին, հիմա ուզում եմ, կարծում եմ պատեհ առիթ է անդրադառնալ այս միջավայրում։ Գիտեք, երբ նաև վարչապետի կարգավիճակով ես շատ խնդիրների մեջ խորամուխ եմ լինում, անխուսափելիորեն արձանագրում եմ մի իրողություն, որ մեր երկրում չկա օրգանական կապ պետական կարգի եւ քաղաքացու կամքի միջև։ Եվ շատ դեպքերում, երբ մենք արձանագրում ենք, որ օրենքը, օրինականությունը, կարգը չունի հանրային բավարար ընկալում, սրա պատճառներից մեկը գուցե կարող է լինել հենց դա, որ պետական կարգը չունի օրգանական կապ քաղաքացու կամքի հետ։ Իսկ ինչու չունի օրգանական կապ քաղաքացու կամքի հետ։ Կարծում եմ կարևորագույն պատճառներից մեկը այն է, որ երրորդ հանրապետության պատմության մեջ մենք չենք ունեցել այնպիսի սահմանադրություն կամ սահմանադրական փոփոխություն, որ քաղաքացին իրեն մասնակից համարի այդ process-ի եւ այդ տեքստի եւ այդ պետական կարգի ձևավորման։ Եվ ես կարծում եմ, որ սա մեր իրականության մեջ գոյություն ունեցող ամենակարևոր հայեցակարգային, փիլիսոփայական եւ բովանդակային խնդիրն է։ Եվ հետեւաբար շատ կարևոր է, որ մենք կարողանանք ստեղծել օրգանական կապ պետական կարգի եւ քաղաքացու կամքի կամ պետական կարգի եւ քաղաքացիների ամբողջության ժողովրդի կամքի միջև եւ հետեւաբար սա մեծագույն խնդիրն է, որ դրված է մեր առաջ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է իրենը համարի սահմանադրությունը։ Գիտեք, խորհրդային ժամանակներից նրանք, ովքեր հիշում են խորհրդային ժամանակները եւ խորհրդային ժամանակների նարատիվները Եվ համոզված եմ, չնայած այս հարգելի լսարանը իր մասնագիտական ուսումնասիրությունների բերումով, գիտեք, որ խորհրդային ժամանակներից կա այդպիսի ընկալում, կար Ստալինյան սահմանադրություն, կար Բրեժնևյան սահմանադրություն, եւ կարծում եմ, որ այս իներցիաներով մենք ցավոք սրտի շարունակել ենք այդ process-ը եւ ամեն անգամ Սահմանադրությունների տեքստերը Հայաստանում ուղղակի կամ անուղղակի մի քիչ ավել
կամ մի քիչ պակաս արդարացված ձևով կապվել է անձերի, քաղաքական խմբերի, ապագայի վերաբերյալ նրանց ունեցած խմբային պատկերացումների հետ եւ մենք ունենք այսօր հնարավորություն այս շղթան կտրել եւ մենք երբ քննարկում էինք հասկացանք, որ իսկապես այսօր ունենք այդպիսի հնարավորություն, որովհետեւ Սահմանադրական հանձնաժողովը մասնագիտական չնայած ձևավորվել է վարչապետի որոշմամբ, բայց հանձնաժողովի կազմում շատ քիչ են մարդիկ, ովքեր ինձ հետ ունեն քաղաքական առնչություն կամ մեր քաղաքական թիմի հետ ունեն քաղաքական առնչություն։ Եվ չնայած սահմանադրական փոփոխությունների մեկնարկի կամ մի կարևոր հանգրվանում քաղաքական հայտարարություններ անելու եւ դրանց հավատարիմ մնալու շատ տխուր ավանդույթներ ունենք Հայաստանի Հանրապետությունում, ես ուզում եմ ասել, որ իսկապես կարծում եմ, որ մենք պետք է ունենանք սահմանադրություն եւ ինձ ինչ որ առումով համարում եմ այդ process-ի երաշխավորը, որ մենք ունենանք սահմանադրություն, որը կապված չի կոնկրետ քաղաքական գործի, կոնկրետ քաղաքական թիմի պատկերացումները սպասարկելու հետ, որտեղ ես առավել եւս այսօր եկել եմ այն համոզման, որ մեր պետական խնդիրները կարող են լուծվել կամ այդ լուծման մեծ առանցքային դերակատարում ունի հանգամանքը թե ինչքանով է պետական կարգը ձևավորվել քաղաքացու կամքի արտահայտությամբ, ինչքանով է բխում այդ կամքից եւ ինչքանով է հենված այդ կամքի վրա։ Իհարկե, սահմանադրությունը շատ բարդ համակարգ է, սա չի նշանակում, որ պարզ է, որ այդտեղ մասնագիտական շատ լուրջ աշխատանք պետք է արվի, բայց ես կարծում եմ նաեւ, որ որպեսզի այս process-ը մենք կարողանանք ապահովել, սահմանադրական փոփոխությունների կամ այս համատեքստում նոր սահմանադրության ընդունման մասնագիտական կամ ավելի ճիշտ ձևակերպման մասնագիտական հանձնաժողովը հանրային քննարկումների process պետք է սկսի հնարավորինս շուտ եւ հնարավորինս շատ, որպեսզի մարդիկ կարողանան հենց ակունքներից ծանոթ լինել հանձնաժողովի եւ կառավարության եւ քաղաքական մեծամասնության եւ ընդդիմության մտքերի ընթացքին, հասկանան, թե ինչու՞մ է բանավեճը, որտեղից է բխում այդ բանավեճը, որտեղ է, ինչով է կարևոր այդ բանավեճը։ Եվ իսկապես սահմանադրության ընդունման process-ը լինի քաղաքացուն պետական կարգի հետ եւ պետական կարգը քաղաքացու հետ կապելու մի օղակ։ Իհարկե, այստեղ շատ կարևոր է չի կարող կառավարության կամ քաղաքական մեծամասնության դիրքորոշումները չունենալ կոնկրետ եւ ուղղակի ազդեցություն, որովհետեւ այնուամենայնիվ կառավարությունը եւ քաղաքական մեծամասնությունը ունեն նաեւ որոշակի մանդատ եւ լիազորություն ժողովրդի կողմից։ Եվ ես ելի ուզում եմ արձանագրել, որ մեր կարծիքը այն է, որ մենք կառավարման համակարգի փոփոխություն պիտի չանենք։ Ինչով է, իհարկե, դեռ խորհրդարանական կառավարման համակարգը պետք է Հայաստանում դեռ կայանա, եւ եթե անկեղծ ասեմ, մենք նույնիսկ պետք է հասկանանք, ինչ նկատի ունենք խորհրդարանական կառավարման համակարգ ասելով։ Այն, ինչ որ մենք այսօր ունենք, արդյոք մենք դա համարում ենք լիարժեք խորհրդարանական կառավարման համակարգ։ Խորհրդարանական վերահսկողության մեխանիզմները արդյոք բավարար չափով զարգացած են։ Ուզում ենք արդյոք ավելի զարգացնել խորհրդարանական վերահսկողության մեխանիզմները։ Հաջորդ խնդիրը, որ ելի շատ կարևոր քաղաքական քննարկումների առիթ է եղել, գործող սահմանադրության մեջ կան մեծամասնության արկայության հարցն է եւ հարցը ունի երկու երես իրականում։ Առաջինը սա հնարավորություն է ստեղծում ընդդիմության համար ավելի լայն ներկայացվածություն ունենալ խորհրդարանում։
Բայց մյուս կողմից պետք է հաշվի առնել նաև այն քննադատությունը, որ կան մեծամասնության ինստիտուտը որոշակիորեն դեֆորմացնում է ընտրողների կամքի ուղիղ արտահայտությունը խորհրդարանական տեղերի բաշխվածության վրա։ Մյուս կողմից այսօր մենք տեսնում ենք բազմաթիվ երկրներում, երբ որ ընտրողների կամքի ուղիղ արտահայտությունը հնարավորություն չի տալիս ձևավորել մեծամասնություն, եւ երկրները ստիպված են լինում գնալ նոր արտահերտ ընտրությունների, ընդ որում նախապես իմանալով, որ մեկ ամիս անց կամ 1.5 ամիս անց կամ 2 ամիս անց դժվար թե ընտրողների կամքում որևէ էական փոփոխություններ տեղի ունենան։ Մենք այսօր տեսնում ենք աշխարհում կան դեպքեր, երբ որ ընտրությունները չեն բերում խորհրդարանական մեծամասնության ձևավորման, տեղի է ունենում արտահերտ ընտրություն, որը գրեթե ճշգրտորեն արտահայտում են նախորդ ընտրությունների արդյունքները եւ որը էլի անհրաժեշտություն է առաջ բերում նոր ընտրություններ անցկացնելու կամ էլ ձևավորվում է փոքրամասնության կառավարություն, որը իր գործունեության մեջ ըստ էության կրում է նոր ընտրություններ անցկացնելու անհրաժեշտության այդ քաղաքական ուղերձը։ Սա էլ քաղաքական ընտրության հարց է, թե մենք ուզում ենք հնարավորինս շատ ընտրություններ լինեն մեր երկրում, թե մենք ուզում ենք այնուամենայնիվ որոշակի շատ թե քիչ կանխատեսելիության մակարդակում պահել այս հարցը։ Հաջորդ կարևոր խնդիրը, որին ես կուզենայի անդրադառնալ, սահմանադրության մեջ օտարերկրյա ներդրումների եւ ներդրողների համար առավել հարմարավետ պայմաններ ստեղծելու հարցն է, հրամայականն է, որը հիմնականում կապվում է այն իրողության եւ այն միջավայրի հետ, երբ մեր նման երկրներում դատական համակարգը ներդրումների պաշտպանության առումով եւ ընդհանրապես իրավունքի պաշտպանության առումով շատ մեծ վստահություն չի վայելում։ Մենք հիմա շատ հաճախ վերլուծում ենք, տեսեք, օտարերկրյա ներդրումների հետ կապված եւ խորհրդարանում ամենատարբեր հարթակներում հաճախ քննարկում ենք ունենում, բայց մենք եկեք նայենք օտարերկրյա ներդրողի աչքերով մեր իրողություններին։ Օտարերկրյա ներդրողը առաջին հարցերից մեկը, որ ուզում է ստանալ, հետեւյալն է. իսկ ինչ վիճակում է տվյալ երկրում դատա իրավական համակարգը։ Այսօր մեր երկրի հետ կապված բոլոր միջազգային զեկույցներում կարմիր թելի նման անցնում է հետեւյալ միտքը, որ երկրում դատական համակարգը չունի բավարար վստահելիություն, բավարար անկախություն եւ հետեւաբար բացի այն մյուս ռիսկերը, որոնք գուցե մեզ համար, կառավարության համար այդքան կառավարելի չէ, ես նկատի ունեմ մակրո միջավայրը եւ այլն մեծ տարածաշրջանում ամենատարբեր իրադարձություններ, սա մի գործոն է, որը արգելակող հանգամանք է դառնում օտարերկրյա ներդրողի համար։ Եթե կա երկիր, որտեղ կա վստահելի դատական համակարգ, դա ուրիշ գրավչություն է, երբ որ չկա այդ դատական համակարգը, դա ուրիշ գրավչություն է։ Բայց մյուս կողմից առնվազն միջազգային կոնյունկտուրայի առումով շատ նույնիսկ ամենալավատեսական գնահատականներով մենք չենք կարող մի քանի տարվա մեջ այնպիսի դատական համակարգ ստեղծել, որը միջազգային ներդրողի համար ունենա վստահելիության այն աստիճանը, որը մենք ակնկալում ենք, եւ այս տրամաբանության մեջ, քանի որ նաեւ ներդրողներից անընդհատ այդ ազդակները գալիս են, ճիշտ կլինի, որպեսզի մենք մտածենք օտարերկրյա ներդրումների պաշտպանության այլընտրանքային մեխանիզմների գոյության մասին։ Եվ ի վերջո նաեւ վերջին թեման, ուղղությունը, որին ես կուզենայի անդրադառնալ, անկախ դատական համակարգի գոյությունն է։ Եվ այս առումով ես գիտեմ, որ հանձնաժողովում կան նաև քննարկումներ ունենալ մեկ միասնական դատական համակարգ, նկատի ունենալով եւ ընդհանուր դատական համակարգը եւ սահմանադրական դատական համակարգը եւ ուղիղ ասած սահմանադրական դատանի գործառույթները եւ դատական ընդհանուր համակարգի գործառույթները
վճռաբեկի գործառույթները միավորել մեկ համակարգի մեջ եւ անկեղծ ասած կարծում եմ որ այս թեման արժանի է լրջագույն քննարկման որովհետեւ երրորդ հանրապետության պատմության մեջ մենք մի քանի անգամ ենք տեսել երբ որ սահմանադրական դատական համակարգը եւ սահմանադրական դատարանի եւ վճռաբեկ դատարանի միջեւ կա որոշակի ընկալումների խզում, որը չեմ կարծում, թե դրական ազդեցություն է թողնում մեր դատական համակարգի զարգացման վրա։ Իհարկե, այս բոլոր հարցերը իրենք ունեն շատ կարևոր մասնագիտական կոմպոնենտ եւ իմ ընկալումը հետեւյալն է, որ քաղաքական ուղերձները մենք պետք է հղենք հանձնաժողովին մասնագիտական, ստանանք հանձնաժողովի ուղերձները եւ կարծիքները այդ քաղաքական հարցադրման վերաբերյալ մասնագիտական ֆիլտրով անցած գնահատականների վրա վերանայենք եւ վերագնահատենք մեր կարծիքները եւ կարողանանք կայացնել որոշումներ։ Իհարկե արձանագրել, որ կամ նպատակ դնել, որ մենք պիտի ունենանք կոնսենսուսային վիճակ, ես կարծում եմ դա ռեալ չի, ոչ միայն քաղաքական առումով։ Ես կարծում եմ, որ նույնիսկ իրավաբանական հանրության շրջանակում, որտեղ որևէ քաղաքական, այսպես ասած, կոմպոնենտ չկա, այդտեղ էլ հնարավոր չի եւ հնարավոր չի լինի հասնել կոնսենսուսային իրավիճակի, բայց մենք կարող ենք արձանագրել մի բան, Հայաստանում պիտի բացառվի, ոչ թե պիտի բացառվի, բացառված է այլևս որևէ ընտրակեղծիքի կամ որևէ այլ գործիքի կիրառումը սահմանադրության կամ ընդունման կամ ընդհանրապես որևէ ընտրական process-ում եւ երկրորդը ի վերջո ժողովուրդը պիտի կայացնի որոշում եւ որպեսզի ժողովրդի կայացրած որոշումը ծառայի են մեր առաջնային նպատակին մենք պետք է առավելագույնը անենք որ մեր հանրությունը հնարավորինս բովանդակային բանավեճին ծանոթ լինի որտեւ ասել որ մեր քաղաքացիները բոլորը սահմանադրության տեքստը նրա նրբությունները ամբողջությամբ տիրապետելու են կարծում եմ այդքան էլ իրատեսական չի բայց որ քննարկման ոգին եւ կոնտեքստը ենթատեքստը նրանց շատ ինֆորմացիա կարող են տալ կարծում եմ նաեւ սա ակնհայտ է եւ մի հարցի կուզենայի անդրադառնալ որը ուղիղ կապ չունի սահմանադրության փոփոխությունների հետ Ես կարծում եմ, որ մենք պետք է մտածենք Հայաստանում ընտրական համակարգի տեխնոլոգիական այլ ընտրանքներ ունենալու մասին, որտեղ հիմա, տեսեք, օրինակ մենք հիմա հանրաքվե ունենք նշանակած, որը կորոնավիրուսի պատճառով մենք չենք կարողանում եւ ըստ էության չենք կարող իրականացնել։ Բայց կա տեսակետ, որ կորոնավիրուսը դեռ շատ երկար լինելու է մեզ հետ, ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում։ Կարող է համաճարակա վտանգ իրավիճակ լինել եւ առաջիկա խորհրդարանական ընտրություններում, թիմ ընտրությունների ժամանակ եւ այլն եւ այլն։ Մենք պետք է մտածենք, թե արդյոք կարող ենք ունենալ on-line քվեարկության հուսալի համակարգ, որի արդյունքները այնքան վստահելի կլինեն մեր օրինակից բերեմ, ինչքան վստահելի են օրինակ մեր վերջին խորհրդարանական ընտրությունների արդյունքները եւ ես կարծում եմ, որ այս հարցին պետք է նայենք ոչ միայն ուղղակի որպես ընտրական հարց, այլ սա ըստ էության նաեւ մեր պետական անվտանգության հարց է, որովհետեւ եթե հանկարծ պարզվի, որ համաճարակային իրավիճակի պատճառով մենք սահմանափակումներ ունենք քվեարկությունը սովորական կարգով անցկացնելու հետ ի վերջո սա կարող է դառնալ նաև քաղաքացիների իրավունքների խախտման մի շատ մեծ թնջուկ եւ խնդրեմ որտեւ եթե նույնիսկ համաճարակային պայմաններում մենք ասենք կապ չունի մենք համաճարակային պայմաններում անում ենք ընտրություն բայց ենթադրաբար շատ քաղաքացիներ
մտավախություն ունենալով, որ իրենք կարող են այդ միջոցառմանը մասնակցելով վարակվել այս կամ այն հիվանդությամբ, նրանք կարող են ուղղակի դե ֆակտո զրկվել իրենց քաղաքացիական իրավունքները իրացնելու հնարավորությունից։ Սա ես ասում եմ ուղղակի որպես մի հարց, որը առնվազն պիտի մենք դիտարկենք եւ այստեղ էլ եզրակացություններ պիտի անենք, իհարկե սա ուղիղ համադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի հետ գործունեության հետ չի առնչվում, բայց մյուս կողմից կարող են նաև առնչվել, որտեղ համադրությունը կարող է նաև այդպիսի հնարավորություններ դիտարկել կամ որոշակի ուղենիշներ եւ ձևակերպումներ տալ, որոնք հետագա որոշումների կայացման համար ավելի պարարտ հող կստեղծեն։